Շնորհակալություն, որ մեզի լսեցիք վարորդներին ու եկաք, շնորհակալ եմ բոլորիցդ, հանձինն Մեսրոպ Մանուկյանից, որ այսքան լրագրողներին տեղյակ պահեց, շնորհակալ ենք, բոլոր վարորդներս շնորհակալ ենք հայտնում։ Հիմա ասեմ, օնլայն տաքսիների մեր բողոքը բոլոր օնլայն տաքսիների կազմակերպության հետ է, ոչ թե բերեք չառանձնացնենք Yandex, Jiji, բոլոր օնլայն տաքսի կազմակերպությունները, բոլոր օնլայն տաքսի կազմակերպությունները պիտի մեր երկրում իրենց տոկոսները իջացնեն, որը պիտի լինի ընդամենը 10%։ Պետական գույքն է հետը, պետական հարկն է հետը, 5% պետական հարկը, 5%-ը օբշի տաքսի, օնլայն տաքսի կազմակերպությունները։ 5% ինչ ենք ուզում ասենք, մենք եթե 5 մինչև հիմա է 5% մուծում ենք պետությանը, խի հարկադրված չենք, ինչի համար ենք մուծում։ Բացի այդ 5%-ից մենք վարորդներ ենք, որը անվտանգ գործ ենք անում։ Այսօր վարորդներ կան վթարից, որը ինքն է դաժե չի խփել, մեղավորությունը իրան չի։ Եկել են, խփել են, ոտը ջարդվել է, այսօր իր հաշվին ինքը ոչ բժշկական ապահովագրություն ունի, բժիշկներին փող է տալիս։ Այսօր իրոքից անկեղծ եմ ասում, ոտը ջարդված մարդ ունենք վթարից, որը ինքը մեղավոր չի դաժե։ Որևէ աջակցություն չկա, այսինքն։ Չկա։ Ինքը որ դուց հիմա դիմի։ Ում դիմի, բայց ինքը տուրք ա տվել, արդեն մի տարուց ավել է, 2 տարի է, ինչքան գիտեմ, պետական տուրքը տալիս են։ Քանի՞։ Երրորդ տարի մենք պետական տուրք ենք տալիս, բայց մեզի ոչ մեկ չի գնահատում։ Մենք դաժե ապառիկի թուղթ ենք ուզում, ավտոները թարմացնենք կամ ինչ որ տունը մի բան առնենք, չենք կարող ապառիկով է դաժե։ Ասում են դուք ոչ միտեղ գրանցված չեք։ Բայց մենք այո, ու ամենավտանգավոր, ամենաժամերը, ամենաերկար ժամերը, թող ներեն բոլոր դասախոսները, որ մարդիկ կան, ասում են, դե դասատուն է, խոսքի այսքան փող ա ստանում, դուք էլ եք այդքան համարյա ստանում, ասում եմ դասատու ջան, հարգելիս, դասատու, դու ընդամենը աշխատում ես 6 ժամ, բայց վարորդը վտանգավոր գործ անում, այսօր դուք չեք պատկերացնում, գիշերը վարորդ ունենք, որը խմածների հետ, որը անապահով, գցողներ, այսօր այնքան վարորդ, ոնց ասեմ ձեզ, ամեն տեսակի մարդկանց հետ շփվում են, ամեն տեսակի, ու անվտանգ գործ են անում, որը չգիտեմ, դաժե գցողի փողը մեր վրից հաշվում են։ Պատկերացնում եք, զանգել եմ Yandex-ին, իր զակազն ա, որ ինքն ա ընդունել։ Ասում եմ, հարգելի Yandex, հարգելի Jiji, ինձի հաճախորդը, ասես մտնեմ խանութ, վերադառնամ։ Ու խանութու հետևի կողմով գնաց, չկա հիմա։ Ասում եմ, հարգելի Yandex, դու այդ գումարը գոնե մի գանձի, արի կես-կես անենք, չէ՞ որ դու ես տվել պատվերը։ Չէ, ես այդ ծրագիրը չունեմ։ Միշտ ինչ որ խնդիր ա ալնում, ծրագրի վրա ա գցում։ Ու միշտ վարորդ, ժողովուրդ կռիվ ա գցում։ Միշտ այսօր վարորդների աչքից, վարորդները բոլոր ժողովրդի աչքից ընկել են։ Այդ ծրագրի խաթր։ Մի քիչ առաջ կառաջարկեք ձեզ դարձնեն գրանցված աշխատող։ Մենք արդեն 3 տարի ա պայքարում ենք։ Մենք ձորում էլ ենք հավաքվել, Դալմայի հետևն է, մեզ դաժե այս վերջերս գնացել ենք, սաղ տեղերը գնացել ենք։ Բայց կոնկրետ օնլայն տաքսի ծառայությունը ինչ է ասում դա։ Լսելի չի տալիս մեզի, մեզի Ձեզ ինչի գրանցված աշխատող ձեր գործատուն չի դարձնում։ Չի դարձնում, իրան ձեռ չի տալիս, որովհետև ինքը կարող է պետությանը խաբի է։ Հիմա նայեք, մենք չգիտենք 120 հազար հոգի է աշխատող, թե կարող է միգուցե 170 հազար է։ Ինքը պետությանը կարա խաբի, դաժե ինքը խաբում է, մեր բոնուսներից գումարը հետ է գանձում։ Նայեք, հիմա հաճախորդը նստավ, 1000 դրամ ցույց է տալիս, չէ, պատվերը։ Թողեք խոսամ, հա, բացատրեմ։ 1000 դրամ է, ցույց է տալիս, չէ՞ որ հաճախորդը խոսքի ըստ էից նշեց երրորդ մաս։ Դու ցույց է տալիս 1000 դրամ, հասնում ես երրորդ մաս, մեկ է ցույց է տալիս 800 դրամ։ Արա ասում ես, նուժելի ես եմ գժվել։ Զանգում եմ այն մնացած վարորդներին, ասում եմ, վարորդներ, ձեր մոտը տենց բան էլ է, լա։ Ասում աղբեր, հա, սաղից մոտ է լինում է։ Դուրս է քաշում է հետ։ Գողանում է, որ հաճախորդի աչքին լավ երևա։ Նայեք, հիմա նայեք, բիզնես ավտոն, մարդիկ ներգրավել են բիզնես ավտո, չէ՞։ Բիզնես ավտոն կարող անես ծրագրով անի, ինքը ստարտի տակ քշի, կոմֆորտի տակ, որ վարորդին ասում է, դու եթե խելոք չմնացիր, քո բանը կիջացնեմ, քո մինուսները, որ իջացնում է, բիզնես ռեյտինգը իջացնում է, բիզնես ավտոն չի կարում էլ բիզնես քշի։ Իջնում է կոմֆորտ, կոմֆորտ պլյուս, ստարտ, ու իր ռեյտինգը այդպես բարձրացնում է։ Ինքը ինադու է անում այդ ամենը, որ իր հաճախորդները, հաճախորդ կա, սիրում են խոսքից, հասարակ ավտոյով չեն ուզում քշեն, ասում են մեկը ստարտ պատվիրենք, այս հասարակ ավտոն եկավ, չեղարկենք, մեկը պատասխանատվություն չունենք, չեղարկենք, այնքան չեղարկենք, ֆիրմա ավտո գա մեզի խոսքի, բիզնեսի ավտո գա, որովհետև գիտեն, մի քանի անգամ քշել են, նստել են, բիզնեսի ավտոն եկել է։ Այս ստարտի վարորդն է գնում է 3 կիլոմետր, 4 կիլոմետր, մեկ է հաճախորդը չեղարկում է։ Անեց ծրագիր ունի, որ ինքն էլ է անգամ չեղարկում անում ծրագրով, ուրիշ վարորդի է տալիս, իրա վարորդներին։ Հիմա ինքը գարաժներ ունի, որը գարաժների ի վնաս մեր գարաժները, հիմա մեր հայրենակից գարաժները, պարկերը, որը կոչվում է պարկեր, 4%-ը իրանք են գանձում, ինքը մասնավոր պարկեր է բերել, 3 հոգու խոսքի, 0.8% պարկեր է դրել, որ վարորդներին իրա մոտ քաշի։ Պատկերացնում է։ Լավ չի, որ դուք այդքան վճարեք իրան, որ Լավ է, բայց նայեք, պարկերին ինքը ուզում է ոչնչացնի մեր հայ ազգի պարկերին, որ արդեն վարորդին իրանով անի, ստրուկով։ Այսօր վարորդներ կան, իրա պարկի վարորդները, ստրուկի պես քշում են, 16 ժամ, 18 ժամ իրանք չեն կամ, ու ավտոները իրանք են բերում, այդ հոնջի մոնջի ավտոները, իրանք տալիս են օրավարձով, ասում է, այս մեր ավտոն, դու պիտի ավտոներին, ճիշտ է, այդ այդ բանը։ Ներողություն, իսկ ճանապարհների իրավիճակի մասին ինչ կասեք։ Ճանապարհը ահա որ փոսեր է։ Այս վերջում Էլի կներեք, էլի դուք անընդհատ հետ եք գնում, առաջ կկանգնեք։ Կանգնի։ Առաջ էլի։ Հա։ Ուրեմն ճանապարհները այսօր ահավոր է։ Դաժե դրա պատասխաններ չունենք։ Խոսքի այսօր նոր տարվանից հետո գցում են աղի վրա։ Աղը պրիչում ստե ճանապարհների։ Խոսքի, բայց մենք տաքսու վարորդ ենք։ Ամենաշատը այս ճանապարհների շնորհիվ տուժվում է տաքսու վարորդը, որովհետև ինքը 16 ժամ այս մեր ճամփեքին են։ Քանտը, այն օրը զանգել են մեր վարորդները քաղաքապետարան, ասում են ճանապարհները հետևեք, փոսեր կան, շատ փոսեր կան։ Ասում է բան, տեղը ասեք։ Ասում է հարգելիս, տեղը սաղ ճանապարհներն է։ Ասում է հա, հասցեն ասեք, որ մեր ներգրավենք։ Զուտ վարորդները սաղ զանգել են, հասցեն քաղաքապետարանով, ասել են, այսի խոսքի էս հասցեն, այսի ընդեղ անդեղ։ Ու TikTok-ում է, սաղ Facebook-ում է տարածված է, վարորդները նկարում են, փոսերը ցույց են տալիս։ TikTok-ից դա ինքը պալյուբոմու տեսած պտի լինի։ Ճիշտ եմ հասկանում, որ նաև պնդում եք, որ ինչի եք շատ փող, համենայն դեպս 200 հազարից ավել աշխատում եք, բայց օրինակ իմ պես մյուսների պես չեք կարող։ Այո, այսօր նայեք, վարորդների մեջ, որը նայեք, թողեք խոսամ, էլի կներեք։ Արտուր ջան, դուք խոսելու ընթացքում հեսա ոստիկանության պատը շղթան կտակ կանցնեք, մի քիչ առաջ կանգնեք։ Էլի առաջ։ Հետ չգնաք, էլի, խնդրում ենք։ Լավ է։ Հերիք է այսքանը, լավ, շնորհակալություն։ Հասկանամ, պահանջների մեջ նաև դա։ Այո, այո, ամենակարևորը, մեր ամենակարևոր պահանջը հիմա ներկա պահին տոկոսի իջացում, այսօր Yandex-ը անես մոնոպոլիա է ստեղծել, եթե իրա բիզնեսի մեջ մինչև 31% վարորդին գանձում է։ Հեսա պիտի բացատրեմ, ոնց է գանձում ինքը վարորդին 34 դաժե։ Ինքը ասում է, եթե ուզում ես այս տարածքի մեջ ֆռած քեզի հաճախորդ տամ, ինձի ծիխարի 9% Հեսա գալիս է 9% ավել գումար տու, որ քեզի հաճախորդ տա։ Նայում եք, ինքը դաժե վարորդների մեջ գումար բազություն է ստեղծել։ Ոնց որ ասում է, դու ինձ 9% ավել գումար տու, ես քեզի լավ հաճախորդներ կտամ։ Լավ, այդ տոկոսի Ներողություն, իսկ բացի գործադուլի էլի հաց են տարբերակը էլի չեք տալիս, չեք լսում։ քննարկում։ Գործադուլը ոնց, որ չաշխատենք։ Ընդհանուր գործադուլ։ Չեն կարա, նայեք, հիմա էդ էլ են քննարկել։